Duk ditum ek arachin leratvakana verchin zargatsumnern amphopum e Valodia Mushaghyan-e barior, minch ait chenk moranum mianal mer bazmahazaranots hetevortneri banakin socialakan tsantserum, miatsek YouTube-ian mer alikin verchin lureri imatsek arachin-e yev oknek mer zayn aveli leseli darsnel. Berlinul megnarkele, Germania în axaga Frank Walter Steinmeier, iev Hayastani varchapet Nikol Pashinyan-i handipuma, kich arach varchapet aitselele în axagai nstavair Bellevue Palat handipman maramasterin kanadarnank aveli ush. Isk minch ait Pashinyan-e handipele Germaniei kansler Olaf Scholz-i het, vorits heto hamateg asulisum Scholz-e կարևոր եւ ուշագրավ հայտարարություն է արել, նշել թե անհրաժեշտ է հաստել խաղաղ հանգուցալուծման Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների ինքնորոշման տեսանկյունից։ Ընդ որում, այս բոլոր սկզբունքները հավասարազորեն ընդգծել է կանսլերը։ Մենք մտահոգված ենք Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին անկայուն եւ Հալերային Ղարաբաղում սրվող գնալով իրավիճակը հումանիտար տեսանկյունից։ Ստատուս քվոն չի կարող շարունակվել եւ պետք է երկարաժամկետի բարօրություն մարդկանց լուծման հասնել։ Այս տեսանկյունից անհրաժեշտ է հասնել խաղաղ հանգուցալուծման այս եւ Հայաստանի եւ Ադրբեջանի տերիտորիալ ամբողջականության, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների ինքնորոշման իրավունքի տեսանկյունից, ընդ որում այս բոլոր սկզբունքները հավասարազոր են։ Գերմանիան աջակցում է մեր ներգրավվածությամբ Շարլ Միշելի ԵՄ խորհրդի նախագահի միջնորդական ջանքերը, մենք դա արել ենք նաև գերմանական անձնակազմ ուղարկելով ԵՄ առաքելության կազմում, ընդ որում Գերմանացի դաշնային ոստիկան է ղեկավարելու այդ միսիան։ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել Գերմանիայի կառավարությանը Հայաստանում Եվրամիության երկարաժամկետ մշտադիտարկման առաքելություն տեղակայելու որոշման աջակցելու կապակցությամբ, նաև խոսել է Եվրամիության դիտորդական առաքելության մասին, նշել թե առաքելության ներկայությունը կարգավորվում է փոխադարձ պաշտոնական նամակներով, բայց ունեն պայմանավորվածություն, որ առաքելությունը կարգավորող պայմանագիր պետք է քննարկվի, բանակցվի, ապա ստորագրվի։ Վարչապետին եւ կանսլերին նաեւ հարցրել են Ռուսաստանի նկատմամբ արևմտյան պատժամիջոցները Հայաստանի միջոցով շրջանցելու հնարավորության մասին։ Շոլցը նշել է, թե Փաշինյանի հետ բանակցություններում քննարկել են նաեւ այդ թեման, Գերմանիան հետևում է իրավիճակին, իսկ Հայաստանի վարչապետն էլ բացառել է ստվերային քայլերը։ Նիկոլ Փաշինյանը նաև այցելել է գերմանական Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի գրասենյակ, հիմնադրամի նախագահի եւ ներկայացուցիչների հետ հանդիպման առադարձել է Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումներին, Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումներին, կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում տարվող աշխատանքներին։ Փաշինյանը Բեռլինում ծաղիկներ է խոնարել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ։ Իսկ Գերմանիայի արտաքին հարաբերությունների խորհրդում անվտանգությունը եւ կայունությունը Հարավային Կովկասում Հայաստանի հեռանկարը խորագրով քննարկմանը Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե կառավարությունը վճռական քայլեր է ձեռնարկում Հարավային Կովկասում խաղաղության եւ կայունության նոր դարաշրջան բացելու ուղղությամբ։ Ըստ Փաշինյանի, Հայաստանի համար կարևոր նշանակություն ունի Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության եւ իրավունքների խնդիրների լուծման ուղղված երաշխիքային մեխանիզմի ստեղծումը, որը կունենա միջազգային տեսանելիություն եւ ներգրավվածություն։ Ըստ Փաշինյանի, անվտանգային վերջին մարտահրավերները լուրջ հարցադրումներ են առաջացնում։ Արդյոք հայկական ժողովրդավարությունն ունակ է ապահովել անվտանգություն, սա հարց է, որն իրավացիորեն հուզում է այսօր հայ հասարակությանը եւ խնդիր, որը պետք է հաստիագրվի մեր կառավարության կողմից, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Նա նաև արձանագրել է, որ պատրաստ են լիովին կարգավորել հարաբերությունները Թուրքիայի հետ, հաստատել դիվանագիտական հարաբերություններ։ Այս ֆոնին Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Դելիում հանդիպել է Ռուսաստանի պաշտոնակից Սերգեյ Լավրովի հետ, քննարկել են Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանսկի արգելափակման եւ էլեկտրաէներգիայի խափանման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Ընդգծվել է ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման եւ Լաչինի Միջանսկի ապաշրջափակման անհրաժեշտությունը, խստորեն հետևելով նոյեմբերի 9-ի ԵՌԱԿՕՄ հայտարարությամբ ստանձնած պարտավորություններին։
Միրզոյան ավելի վաղ հանդիպել էր Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի հետ, մտքեր էին փոխանակել Հայաստան-Եվրամիություն գործընկերության օրակարգի հարցերի շուրջ, առադարձել տարածաշրջանային զարգացումներին, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղում սրվող հումանիտար իրավիճակին. Այս ֆոնին էլ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էլ մարտի 9-ին աշխատանքային այցով կմեկնի Հունաստան. Միացյալ Նահանգների պետքարտուղարի Կովկասյան բանակցությունների հարցերով նորանշանակ ավագ խորհրդական ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ Լուիս Բոնոն հաջորդ շաբաթ կայցելի տարածաշրջան։ Մենք ակնկալում ենք, որ այցելը հարավային Կովկասի բոլոր երկրներ կդառնան կանոնավոր։ Պարոն Բոնոն ծրագրում է հանդիպել բարձրաստիճան ղեկավարների հետ, աջակցելու Հայաստան-Ադրբեջան խաղաղ գործընթացին և վերահաստատելու Վրաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը մեր կայուն հանձնառությունը, հայտարարել է Net Price-ը։ Միացյալ Նահանգները ողջունել է Բաքվի և Արցախահայերի ներկայացուցիչների միջև վերջերս տեղի ունեցած բանակցությունները, հայտարարում է Պետդեպարտամենտի ներկայացուցիչը։ Մենք հուսով ենք, որ բոլոր կողմերը կարող են հետագայում ևս պահպանել արդյունավետ հաղորդակցման ուղիները։ Արցախահայերի իրավունքների և անվտանգության ապահովումը վճռորոշ նշանակություն ունի Հարավային Կովկասում կայուն խաղաղության հասնելու համար, ըստ ադրբեջանական թուրանի, ասել է աղբյուրը։ Արցախի նախագահ Արեգ Հարությունյանը ողջունել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հայտարարությունը, որ հակամարտությունը պետք է կարգավորվի խաղաղ ճանապարհով, տարածքային ամբողջականության և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հավասարազոր սկզբունքների հիման վրա։ Հակամարտության կարգավորումը հնարավոր չի առանց ամբողջությամբ հաշվի առնելու մեր ժողովրդի հիմնարար և հավաքական իրավունքները, նշել է Հարությունյանը։ Արցախի պահեստազորի սպաների միության անդամների հետ հանդիպմանն էլ Արեգ Հարությունյանը շեշտել է, թե Արցախի կարգավիճակին վերաբերող բանակցություններ կարող են տեղի ունենալ միայն միջազգայնորեն ճանաչված ձևաչափով և Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման միջոցով։ Արցախի Ասկերանի, Մարտակերտի և Մարտունու շրջանների օկուպացված տարածքներում տեղակայված Ադրբեջանի զինուժի ստորաբաժանումները մարտի 2-ին և լույս 3-ի գիշերը խախտել են հրադադարը, կիրառելով հրաձգային զինատեսակներ, հայկական կողմից տուժածներ չկան, ներկայումս իրավիճակը շփման գծում հարաբերականորեն կայուն է։ Նախորդ տարվա հուլիսին հրդեհից մահացած զինծառայող Պալյան Պողոսյանի հարազատներն այսօր փակել են Գյումրի-Երևան ավտոճանապարհը։ Զինծառայողի հայրը Ջիվան Պողոսյանը հայտնել է, թե պահանջում են հանդիպում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հետ։ Նշենք, որ 6 ամիս առաջ Սյունիքի մարտական դիրքի ավագոն տնակում հրդեհը խլել էր 19-ամյա Պալյանի կյանքը, նա նրա մահվան դեպքով նախաձեռնված քրեական գործով մինչ օրս մեղադրյալ չկա։ Ընթացիկ տարվա փետրվարին Հայաստանի սպառողական շուկայում 12 ամսյա գնաճը կազմել է 8.1%, նախորդ ամսվա նկատմամբ 0.1%։ Սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքի գները 2023-ի փետրվարին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել են 9.8%-ով, իսկ հունվարի համեմատ 0.2%-ով։ Իսկ այս ընթացքում չենք մոռանում բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և ինչը մեզ համար չափազանց կարևոր է, կօգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։Թուրքիայի ընդդիմադիր 6 կուսակցությունները պայմանավորվել են միասնական թեկնածու առաջադրել մայիսի 14-ին կայանալիք նախագահական ընտրություններում ընդդեմ գործող նախագահ Ռեջեփ Էրդողանի։ Թեկնածուի անունը պաշտոնապես կհայտարարվի մարտի 6-ին, սակայն ըստ թուրքական մամուլի թեկնածուն ժողովրդի հանրապետական կուսակցության առաջնորդ Քեմալ Քլիչդարողլուն է։ Թուրքիայի 45 նահանգներում անցկացված հարցումը ցույց է տվել, որ ընտրողների աջակցությունն ընդդիմադիր կուսակցությունների ազգային դաշինքին շատ ավելի մեծ է, քան իշխանության։ Ազգային դաշինքին աջակցությունը հասել է 48.6%-ի, իսկ ժողովրդական դաշինքինը ըստ էության իշխանության Էրդողանին կազմել է 34.5%։ Ադրբեջանի փոխարտգործնախարար Խալաֆ Խալաֆովը հայտարարել է, թե այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի հարցը պետք է մաս կազմի Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության օրակարգին։
Amisner araj Ադրբեջանում հիշեցնենք ստեղծվել է արևմտյան Ադրբեջանի համայն քաղաքական նախաձեռնություն, որի նպատակն է, ինչպես նշում է պաշտոնական Բաքուն, 100 հազարավոր էթնիկ ադրբեջանցիների վերադարձ Հայաստան, որտեղ նրանք ժամանակին բնակվել են. Տևական հացադուլից հետո դատարանի դահլիճում մահացել է ադրբեջանցի կրոնական ակտիվիստ Սաբուհի Սալիմովը, նա ձերբակալվել էր 2021 թվականի հոկտեմբերին Իրանի օկտին լրտեսության կասկածանքով մոտ 1 տարի անց պետական դավաճանության մեղադրանքով 17 տարվա ազատազրկման էր դատապարտել։ Դատապարտվել Իրանամետ ակտիվիստը, որը կտրականապես հերքում էր այս հանցանքները իրեն վերագրվող, Նշան Բողոքի հացադուլ էր հայտարարել առողջական խնդիրների վատարացման ֆոնին, 53 օր տևած հացադուլը Սալիբովը դադարեցրել էր մարտի 1-ին։ Վրաստանում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Յան Քելին և պետքարտուղարի նախկին օգնական Դեյվիդ Կրամելը Դեհիլ Պարբերականում համատեղ հոդվածում նշում են, որ Վրաստանում ժողովրդավարության անկում է նկատվում և կոչ են արել պատժամիջոցներ կիրառել Վրաստանի նախկին վարչապետ Բիդզինա Իվանիշվիլի նկատմամբ։ Ամերիկյան Կանզաս նահանգում 2 տղամարդ է ձերբակալվել Ռուսաստան ապորինի ավիացիոն տեխնոլոգիաներ ուղարկելու կասկածանքով, նրանք խախտել են Ռուսաստանին բարդ ավիացիոն սարքավորումներ վաճառելու արգելքը, ապորինի ավիացիոն սարքավորումներ են ուղարկել Հայաստանի և Կիպրոսի տարածքով։ Արտարադատության նախարարության փոխանցումը, եթե մեղավոր ճանաչվեն, նրանց սպառնում առավելագույն է 20 տարվա ազատազրկում։ Այս ֆոնին Միացյալ Նահանգների արտարադատության առևտրի և գանձապետական դեպարտամենտները համատեղ ծանոցում են ուղարկել տարածել ամերիկյան բիզնեսի համար Ռուսաստանի դեմ պաշտամիջոցների շրջանցումը կանխարգելելու առնչությամբ։ Ուղեցություն նշվում են այնպիսի երկրներ, ինչպիսիք են Չինաստանը, Հայաստանը, Թուրքիան, Ուզբեկստանը, որոնք օգտագործում են որպես տարածման կետեր անօրինական կերպով սահմանափակված ապրանքները Ռուսաստան կամ Բելարուս ուղղորդելու համար։ Միսկի Լենինյան շրջանի դատարանն էլ 10 տարվա ազատազրկման է դատապարտել հայտնի իրավապաշտպան խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր Ալես Բելյացկին։ Վիասնա իրավապաշտպան կենտրոնի երկարամյա ղեկավարի հետ ազատազրկման են դատապարտվել նաև նրա 3 գործընկերները։ Դատարանը նրանց մեղավոր է ճանաչել Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի դեմ բողոքի ցույցերը ֆինանսավորելու մեջ։ Ակտիվիստները մեղքը չեն ընդունում, հայտարարելով, որ իրենց առաջադրված մեղադրանքը քաղաքական հետապնդում է։ Սպիտակտան վարչակազմն այսօր կհայտարարի Կիևին ռազմական օգնության նոր փաթեթի մասին։ Ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչ Ջոն Քիրբի խոսքով փաթեթը կներառի առաջին հերթին զինամթերք, որն ուկրաինացիներին անհրաժեշտ կլինի արդեն իսկ ստացած պարազենությունների համակարգերի, այդ թվում հայմարս համազարգային կրակի հրթրային համակարգերի և ֆրետանու համար։ Կիևը Իրանի դեմ բողոք կներկայացնի միջազգային քրեական դատարան, Կիևը կպնդի, որ դատարանը քննարկի Ռուսաստանին անօթաչու սարքեր տրամադրելու հարցը, որոնք Մոսկվան ըստ ուկրաինական իշխանությունների օգտագործել է էներգետիկ և քաղաքացիական ենթակառուցվածքների վրա հարձակվելու համար։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունն իր հերթական զեկույցում բացատրել է, թե գարնան գալուստ, ինչպես գազդի ռազմավարական ամենաթեժ հատվածում ցամաքային գործողությունների վրա։ Նշվում է, որ ուկրաինական ուժերը փոփոխական եղանակային պայմաններում շարունակում են Դոնեցկի շրջանում Բախմուտի պաշտպանությունը։
Եվ անդառնանք մարզական մեկ շատ կարևոր լուրի, օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն Արթուր Դավթյանը Դոհայում ընթացող առանձին գործիքների աշխարհի գավաթի խաղարկության երկրորդ փուլում դուրս է եկել եզրափակիչ։ Աշխարհի գավաթի խաղարկությունը վարկանիշային աշնանը Բելգիայում անցկացվելիք աշխարհի առաջնության առանձին գործիքների մրցման համար, որի ընթացքում կխաղարկվեն Փարիզի օլիմպիական խաղերի ուղեգրեր։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում, չենք մոռանում բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և իհարկե կօգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։ Շարունակեք հետևել մեր ընթացքին։